որևէ հիմնավոր բան չկա, որ դրանք երաշխավորված են։ Եվ ամենակարևորը, մարդկանց ներկա սոցիալական վիճակը շատ ծանրանալու է։ Դա կարող է բերել շատ կործանարար հետևանքների։ Արտագաղթը մեծանալու է եւ այլն եւ այլն։ Համակարգից նույնականացման քարտերը չեն կարող տալ այս մեծ քանակությամբ, դրա հետևանքով համակարգը մեր փոխարեն որոշումներ է կայացնելու ու իրանց ուզած ֆոնդերում, այսպես կոչված պահպանողական ֆոնդերում մեր գումարները ներդնելու է, այսինքն մենք եթե օրենքը հնարավորություն է տալի հունվարի 1-ից որոշում կայացնել, թե որ ֆոնդում պիտի դնենք, այդ հնարավորությունը մենք չենք ունենալու, քանի որ մենք նույնականացման քարտ 250,000 չեն կարող ապահովենք, 250,000 հոգու մարդու։ Այսօր նախագիծը, որ դրված է Արտվիկ Մինասյանի կողմից ազգային ժողովում, հիմնական նպատակը 1 տարով հետաձգել այս համակարգի ներդրումը, այս ընթացքում հնարավոր չէ, այս կարճ ժամանակ հնարավոր չի բովանդակային քննարկում իրականացնել, բայց իրանք մեծ ցանկության դեպքում եւս մեկ անգամ նշում եմ, հնարավոր չէ այս համակարգը ներդնել, մեր համակարգը պատրաստ չի։ Միացեք, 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 միացեք։ Պատգամավորները, որոնք ներկա էին, քվեարկեցին նախագծին կողմ։ Ես ուզում եմ կրկին անգամ շնորհակալություն ասել բոլորիդ, դա ձեր ձայներն են։ Եթե դուք չլինեիք, այսքան ոգևորություն, այսքան այս օրենքի նախագիծ անցկացնելու չէր լինելու։ Դա ձեր կամքի արտահայտությունն է, 45 խորհրդարանական ձայները։ Շնորհակալություն, ապրեք դուք։ Հիմա իշխանությունը հայտարարեց, որ դեմ է, որովհետև վախենում էր, որ իրանցից մի քանի պատգամավոր մեր նման կքվեարկեին, որովհետև Գալուստը Սահակյան հայտարարեց, որպեսզի օրինացը հանկարծ չշփոթվի, հանրապետականը հանկարծ չշփոթվի, կոճակների տեղը չմոռանան եւ դեմ քվեարկեն։ Իրենցից նույնիսկ շատերը կողմ կամ դեմ կարդալը չգիտեն։ Մարդիկ կան, որ դպրոցներ չեն ավարտել եւ գրագիտություն չունեն ու չգիտեն ինչի մասին է խոսքը։ Մի զարմացեք։ Եվ այնտեղ իրենց մինչև չեն ներահանգում, իրենք չեն իմանում ինչ անել։ Գալիս են մեր 4 խմբակցության պատվիրակները, բոլորը ապրեն, բոլոր քվեարկողները ապրեն, բոլորին ողջունենք։ Ժողովուրդ ջան, ուրեմն այսպես, իշխանությունը հստակ բաց ցույց տվեց իր դեմքը եւս մեկ անգամ, որ իրենք գող են, որ իրենք թալանչի են, որ իրենք Հայաստանի բնակչության մասին մտածելու որևէ խնդիր չունեն։ Մենք բազմիցս բոլոր խմբակցություններով ասել էինք, որ սա ոչ կուսակցական, ոչ քաղաքական քվեարկություն է, սա շատ լուրջ քվեարկություն է, որը վերաբերում է Հայաստանի բոլոր քաղաքացիներին, եկող սերունդներին, եւ ընդամենը
մենք ոչ թե մերժել էինք օրենքը, ինչպես ձեր առաջարկներ, այլ ընդամենը 1 տարով հետաձգել 1 բառի կիրառումը։ Այդտեղ մի ճանապարհ տվեք պատգամավորները կան, Ժորժ ջան։ Այդ ուզում ես։ Ուրեմն կրկին ես ուզում եմ շնորհակալություն ասել ձեզ, որ այստեղ 4 խմբակցության պատգամավորներ, 4 խմբակցության պատվիրակներ միացել են ձեր նախաձեռնությանը։ Սա ձեր նախաձեռնությունն է։ Եվ ես պատիվ եմ համարում ասելու, որ 4 խմբակցություններ այս խնդրի շուրջ միաձայն են, միակամ են եւ ձեր կողքին կանգնած են մինչեւ վերջ։ Վաղը կամ մյուս օրը արդեն աշխատանքային խումբ կա, 4 խմբակցությունները միասին ստեղծել են աշխատանքային խումբ, որը պետք է մշակի պայքարի հետագա փուլերը, հետագա անելիքները։ Մասնավորապես ինչ արդեն որոշում է, ես կարող եմ 4 խմբակցության անունից ասել, որ մենք դիմում ենք սահմանադրական դատարան, այս ամենի ապասահմանադրականությունը, հակասահմանադրականությունը ապացուցելու համար։ Հարգելի Ժորժ, վաղը մենք տպելու ենք բոլոր այն պատգամավորների անունները, ովքեր դեմ են եղել այս նախաձեռնությանը։ Բոլոր թալանչիների, բոլոր քողերի պաշտպանների անունները, որոնք դեմ քվեարկեցին այս մարդասիրական արգումենտավորված նախագծին։ Դուք կծանոթանաք այդ ցուցակին եւ ձեր վերաբերմունքը, ձեր թաղերում, ձեր համայնքներում, ձեր ցուցակներով քվեարկած արդյունքում այդ մարդկանց քթին կխփեք։ Թեքեք այն մարդկանց ճակատին։ Այն մարդկանց քթին խփեք, որոնք ժողովրդի թալանի գործով են միայն զբաղված։ Միայն ու միայն ուրիշ գործ նա չի հետաքրքրում։ Եվ դուք կհամոզվեք, սիրելի ժողովուրդ, որ իրավունքները պաշտպանելու ձեր գործը դժվար է լինելու, բայց ես ուզում եմ ասել հետևյալը. եթե ուզում եք հասնել արդյունքի, ով մի քայլ նահանջեց, ամոթ նրան։ Սա վերաբերում է եւ մեր 45 պատգամավորներին, եւ վերաբերում է այստեղ կանգնած յուրաքանչյուրին եւ Facebook-ում գտնված այստեղ չգագնածներին։ Մարդուն մա եթե կանգնում եք, մենք կանգնում ենք։ Մենք կանգնում ենք, դուք էլ կանգնեք։ Եկեք իրար աջակցելով այս խնդիրը լուծենք։ Այս խմբակցությունները, որը ներկայացնում են ազգային ժողովում, նաև չներկայացված ազգային ժողովում խմբակցությունները համատեղ հանդահավաք ճավիրեն, նոր ձեզանից այդ առաջարկը ստացան։ Հիմա ձեր հետ այս պահին կարող եք խորհուրդ անել և լսել ձեզ։ Դուք ինչ եք կարծում, հաջորդ քայլը սահմանադրական դատարան դիմելը միանշանակ տեղի է ունենալու, բայց ճշմարիտ միջոց հաջորդ